Հայրենակիցներ, համաքաղաքացիներ, ինձ համար ոչ այդքան դուրեկան թեմայով եմ ուզում դիմել։ Տարիներ շարունակ մեր երկրում եւ մեր մայրաքաղաքում մենք ականատես ենք եղել ծայրահեղ աղքատության մեջ գտնվող քաղաքացիներին, որոնք զբաղվում են մուրացկանությամբ։ Շատ անդուր է եղել, բայց ինչով կարողացել ենք, բոլորս ըստ հնարության օգնել ենք։ Նաև օգնում ենք ոչ միայն մուրացկաններին, այլ այն մարդկանց, ովքեր ծայրահեղ սոցիալական ծանր վիճակում են գտնվում։ Ամեն մարդ իր հնարավորությունների սահմաններում։ Այս վերջի մեկ տարվա ընթացքում ես նկատել եմ Հայաստանում երրորդ երկրներից ժամանած մարդկանց, որոնք մուրացկանությամբ են զբաղվում։ Հիմա բնականաբար ինձ մոտ առաջանում է հարց։ Մենք մեր մուրացկաններին տեր կանգնում ենք, որ մի հատ էլ օտար երկրյա, երրորդ երկրներից ժամանած մուրացկանների խնդիրը լուծենք։ Կարծում եմ, որ ոչ։ Լուծում։ Նախ եւ առաջ լուծումը պետք է գտնի միգրացիայի ծառայությունը, որը թույլ է տալի Հայաստանում այդ ժամանած մարդկանց կացության ինչ-որ բան է տալու, ուրեմն պետք է նաև իրանց կարգը կամ իրանց հարցը հոգա, կամ համապատասխան այլ պատկան մարմինները։ Բայց եկեք մենք մեր քաղաքացիների, մուրացկանների եւ ծայրահեղ աղքատության մեջ գտնվող մարդկանց հարցը լուծենք, եւ եթե դրանից հետո արդեն մեր վիճակը թույլ տա, եկեք արդեն աշխարհին էլ օգնենք։ Դա շատ լավ բան է, բարի գործը լավ բան է։ Բայց այս պահին ես չեմ գտնում ճիշտ, որ եթե մեր երկրացիները այսօր հացի կարոտ ունեն, մուրացկանությամբ զբաղ, մի հատ էլ ժամանած մուրացկաններին մենք օգնություն ցուցաբերենք։ Երևան երիզին ուղղել։